Ai sora tome, մի զարմանալի անհատականություն էր, ով հոգևորի և աշխարհիկի բոլոր դրական հատկանիշներն իր մեջ կրում էր։ Հաճախ էի լինում նրանց տանը և գիշերները, երբ քեֆս լավ էր լինում, գնում էի Լուսինեին և իրեն տեսնելու։ Մարդիկ փորձում էին իրենից վերցնել, ինչքան հնարավոր էր շատ, որովհետև իրենից մի բարություն, լույս էր ճառագում։ Խորեն Պալյան հոգևոր երգիչ, մանկավարժ, Պալյանը գրաբարի մասնագետ էր ու ակտիվ համալսարանական, ու մի շատ կարևոր կոչում ևս, Լուսինե Զաքարյանի ամուսինն էր։ Ախ, Պալյանը ուրիշ էր, Պալյանը սովորական մարդ չէր, այո, հենց այնպես, որ ասենք Խորենը չէ, մեր նման չէր նա աստվածային էր, իր երկով, իր խելքով, համապարփակ գիտելիքներով։ Լսարանում կարողանում էր այնպիսի մթնոլորտ ստեղծել, երբ ուսանողները գրաբարը սերտեին մեջ սիրով, ձյուրինությամբ այդ դժվարությունները հաղթարելով։ Պատարակներին գրեթե միշտ հետը գնում էի շաբաթօրերը, խմբավարն էր և երգում էր, հիանալի էր այդ ամենը, և հաճախ կատակում ասում էր, այսպիսի կոկորդ չկա, քանի որ ես մանկուց եմ այսպես երգում, շարականները հենց այսպես էլ պետք է երգվեն, ես բացառիկ եմ։ 60-ից 70-ական թվականներին Պալյանի երգը հանրաճանաչ էր ամբողջ Հայաստանում։ Նա սովորեցնում էր և կատարում, ելույթներ ունենում ռադիոյով և հեռուստատեսությամբ, բայց ամենից շատ սիրում էր իր ձայնով կենդանություն տալ խոնարհված եկեղեցիներին։ Երբ գնում էինք ծառատուն կերի, իշնում էինք եկեղեցուց, ինքը ցանկացած եկեղեցում խոնարհված մատուռներ, դրանք լինեին եկեղեցիներ, անմիջապես Պալյանը գնում էր և աղջիկները տոհմիկ երգչախումբ պշրավում էր ու ինքը սկսում էր երգել ու ազգային հայրենասիրական երգեր էր երգում, ստեղ մինչև Արցախ հասնել ամբողջ ճանապարհն էր երգում։ Ֆիդայական երգերը, որ երգում էր, դուք միայն պետք է ունկնդրեիք, դա եզակի ձայն էր, եզակի, հնարավոր չէ պատկերացնել, թե մարդ ի վիճակի այդպիսի ձայն ունենա, հրաշք էր։ Ավյունը տեղը, էներգիան տեղը, կորովը տեղը երգում էր հրաշալի։ Կուսակրոն քահանայի ու աստվածային ձայնով գեղեցկուհու սիրո պատմությունը գիտեն բոլորը, բայց այ ընկերներն ու խորենի աշակերտները տեսել են ավելին, ինչպես սերը հաղթեց խոստմանը, ինչպես զգացմունքային բանականը դարձավ աստվածային ձայնով Լուսինեի խորհրդատուն ու խնամողը։ Հետ այսու մենք Լուսինեի ձայնը պետք է լսենք երգնքից, քանզի այնտեղ երգնքում ավելացավ ևս մեկ հրեշտակ։ Դուք գիտեք, որ Խորենը ինքն էր ճաշը պատրաստում Լուսինեի, ուզում ասել, այո, կար, այդպիսի սեր կար։ Պալյանն ասում է, 8 միավորի ես գիտեմ, 9 միավորի Աստված երգել գիտի, 10 միավորի Լուսինեն, դուք ոնց եք ինձնից ակնկալում 10 տնեմ, այսինքն այդ սիրեի դրսևորումը նաև տանում էր վերին բալ Աստուց ավել բարձր ձայն ունեցողի էր համեմատում Լուսինեի հետ։ Լուսինեն եզակի էր, Լուսինեն ինքը եզակի էր, բայց Խորենը նրան բերեց հայկական միջավայր, այդ հողը նախապատրաստեց Խորենը Լուսինեի համար, որ Լուսինեն պարարտ հողի վրա եկավ, դարավ նրա տիկինը։ Երբ բորը բացվին դռներ լուսով… Կողբացի փողոցում է Լուսինեի և Խորենի բնակարանը, ասում են այս տանը միայն սեր ու երաժշտություն է եղել։ Եթե խոսում է իր տիկնոջ երջանկ Այշատակ Լուսինե Զաքարյանի մասին, տեսակ նրա աշկերը արցունքով էին լսվում և միշտ Լուսինեին գերագույն կատարելությամբ էր ներկայացնում, թե որպես կնոջ, թե որպես անհատականությամբ, թե որպես երգչուհու։
հայրենասիրությունից, երկից բացի ուրիշ որևէ բան չկար խորհրդանիս տանը։ Հենց մի բաժակ սուրճի շուրջ, մի գավաթ գինու, այսպես գինի երամցնելով, մենք կարողանում ենք երկար ժամանակ նստել ու զրուցել։ Միշտ էլ լավ լուսավոր այդ աուրան իրենց բնակարանում կար, որ արդեն դրանը, որ հարկով մտնում էինք, բարձանում էինք, իրենց դրանն էինք մոտենում, արդեն այդ էներգետիկան պարուրում էր։ Այսօր նրանց տան դռները փակ են, իսկ մարդիկ լիահույս, որ մի օր այս հասցեն կմատնանշի Լուսինե Զաքարյանի և Խորեն Պալյանի տուն-թանգարանը։